Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես հիմա գտնվում եմ Ռուսաստանի դեսպանատան դիմացի մայթում, որտեղ որ բազմաթիվ Ռուսաստանի և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրանց հարգանքի տուրք են մատուցում Ռուսաստանի Դաշնության թիվ 1 ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին, որի մահվան մասին 3 լուրը տարածվել էր, և ես ուզում եմ դրա կապակցությամբ մի քանի բառ ասել։ Հեսա, տեսեք ինչ անկյուն է բանարը հատկացրել Ռուսաստանի դեսպանատունը հարգանքի տուրքը մատուցելու համար։ Ես ուզում եմ ասեմ մի քանի բառ, մենք այսօր Հայ ժողովրդական հակակոռուպցիոն կոմիտեի անձնակազմով եկել ենք այստեղ և մեր հերթին մատուցել ենք հարգանքի տուրքը թիվ 1 ընդդիմադիր գործչին Ալեքսեյ Նավալնի վարհիշատակին։ Տարբեր տեսակի բաներ, տարբեր ժանրի բաներ հնարավոր է ասել Ալեքսեյ Նավալնիի մասին, բայց ինքը միանշանակ շատ խիզախ, շատ լուսավոր ու շատ պայծառ մարդ է։ Դա պայմանավորված է այն կրանով, որ ինքը կարողացել է մենակով հելնել սիստեմի դեմ, հելնել ռեժիմի դեմ, հելնել այն ամենի դեմ, ինչը որ կոչվում է բռնություն, ինչը որ կոչվում է տիրանիա, ինչը որ կոչվում է դիկտատուրա, ինքը կարողացավ այդ ամենի դեմ հելնի, և այսօր, ավելի շուտ 3, մենք ականատես եղանք բոլորս, եւս մեկ քաղաքական սպանության, եւս մեկ կատարյալ անմարդկային քայլին, եւս մեկ զոհին Վլադիմիր Պուտինի ռեժիմի, և անկեղծ ասած այնքան շատ է մարդկանց մեջ, այս հավաքված մարդկանց մեջ, աչքերի մեջ ցավը, վիշտը, որ ես կարող եմ ասել մենակ հետևյալը. այս ամենը, ինչը որ ունի սկիզբ, այն ունի վերջ, և ես բոլորին կոչ եմ անում, Ռուսաստան առաջի անգամ իմ կյանքի մեջ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին կոչ եմ անում, երբեք չհանձնվել և պայքարել այդ բռնատիրական ռեժիմի դեմ, այդ Վլադիմիր Պուտինի, այդ հանցագործի, այդ միջազգային հանցագործի, այդ վամպիրի դեմ, և վերջապես ոչնչացնել, հելնել ոտի և ոչնչացնել իր ռեժիմը։ Հատուկ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների համար ուզում եմ մի քանի բառ ասեմ ռուսերեն լեզվով։ Дорогие граждане Российской Федерации, я вышел в прямой эфир из города Ереван, Республика Армения. Я нахожусь сейчас перед посольством России в Армении. Как видите, здесь постоянно приходят и уходят много людей, которые пришли отдать дань уважения прекрасному человеку, хорошему другу и настоящему противнику преступного режима Владимира Путина. У всех в глазах боль, все очень грустны, все очень плохо, учитывая то, что погиб человек, который, можно сказать, в одиночку боролся с преступным режимом. Я хочу посочувствовать всем тем, кто любили и знали Алексея Навального, и хочу пожелать всем ни в коем случае не сдаваться, потому что если вы сдадитесь, значит, Леша умер зря. Не сдавайтесь, не сдавайтесь, а мы отсюда будем с вами, мы можем быть рядом с вами и там, но самое главное, надо знать в первую очередь следующее: никогда, ни при каких обстоятельствах нельзя сдаваться
перед преступным режимом. Тираны приходят и уходят. Ваша задача, ваша первая задача заключается в том, чтобы убрать тирана, убрать деспота, убрать вампира, который сосет вашу кровь и пьет ваши жизни. Я желаю вам всего самого доброго и Царство Небесное нашему Лёше. Будьте здоровы!